մենության մեջ ու խավարում, բնօրրանս ինքնախռով դարձել է հաց առանց աղի, փողոցները առանց մանուկ, խեղճ ծերերը առանց հույսի, ալպիական խաս լանջերը առանց հանդվոր, յայլաները լացող, անդորր, անյայլվոր, ծխնելույզներ առանց ծխի, լուռ օջախներ և անկրակ, խռովքներով փակված տներ, հոյակերտված մաքրամաքուր, բայց կարոտ են դուռ բացողի, օրոց քալուր մանկան կանչի։ Մեր այս շենում մշտապ արձանք, հարսանիքներ, կնունք, ծնունդ, խնդության ծես, աչքալուսանք, ամանորյա շնորհավորանք, հարևաններ, թոնրածուխներ ելնում երկինք, ծուխնի ծոցիկ հացի բուրմունք, չարաճճի մանուկների ծիծաղ ու լաց, տարեցների խորհուրդ, խրատ, գյուղին վայել հայկական շեր, զարթոնք բերող արթուն կարկաչ, ոչխարների ու կովերի անմեղ բառաչ, աքլորների զնգուն կանչեր բարի լույսի և արևներ վառած հողին քուլա-քուլա, գյուղի խղճին ավետիսներ ոգեխասի։ Ավաղ, հիմա ի՞նչ է դարձել, խոնավվել է արփին հոգնած, ստվերներ են ու առեղծված, մեղա, մեղա, դռներն են փակ, պապանձվել է շողն անհունի, առանց տիրոջ ու խռոված, եկեղեցին այցվոր չունի, հիշողության ակոսներում հավատը կա, բայց ուժ չունի։ Կրթօջախը մնացել է առանց սանի, մանկավարժն էլ խեղճ ու մոլոր, աչքերում ցավ, հոգին անզոր, էլ ոնց նայի քնած զանգին, ոչ ոք չկա, ում խրատի, հառաչում է սրտի ցավով, հոգու կանչով մտամոլոր, հասկանում է այրող հուրքով, որ վերից վար կյանքն է փոխվել, թախծով նայում ծառերին ծեր, նրանց նման լուռ կորացել, կարիք ունի պարզ խոսքերի։ Եվ հայացքը ճախրում է վեր, եկվոր անցվոր ամպուզամպին, թաց աչքերը զարմանքների, տխրամշուշ պատկերներով։ Նկարչի պես վերցնում է ապրած անցած կարոտները, փշած աղքի, թոշնած վարդին, բայց թե հուշի ավիշներում, բոբիկ բախտի լացող աչքում։ Դեռ օրեր կան մեղ գարունի, ամեն մեկն էլ ձմռան ցրտին մի դույլ ջրի կարիք ունի, հայավարի ու զոր ընդեղ, լուռ տենչանքով սպասում է, ձեռքն իր բռնող հարազատի, հոգեմա կարիքն ունի։ Այս ամենի անդրադարձում ուր են նրանց որդիները, ում ջրաղացին են ջուր լցնում, արյան կանչն ու մանկությունը, աղոթքները մայր աշուրթի, արևի տակ չեն մոռացվում, երկնածանոթ աստղեր դեռ կան, և ոգի մեր երկրադործի, տենչանքներով աշխարհական, հրաշքներ կան օրեղծվածի, Տեսեք, նորից այս ուշ ժամին եկեղեցու զանգը հնչեց, մութ խարանի առջև ծնկած ձեր տատիկը խաչակնքեց։ Ծունկի իջավ արցունքաջ, հայացքը վեր աստվածներին, լուռ շշնջաց. «Մեղա քեզ, Տեր, թող այս մեկն էր քո գթության»։ Տեղն իր տրտմի քո աջ կողմում, քանզի խեղճ էր ու մոռացված, բայց թե խաչին էր պսակված, Աստծո գութով ճամփա գտած։ Հավատամքով նա գնում է, մարդավայել ու անխրավ, որ հույսերի աղերսներով արարում էր ծաղկեն տենչի։ Զորեղ դառնա, կանգնամ կոտրում, թող չար լեզուս քարին դիպչի։ Չէ՞ որ բարու վերադարձով, հավատամքով աստվածային, յուղս կյանքի գիր է դառնում, իսկ վեր գործերն արարումի Աստծո սիրով են սավառնում։